Papi rosat, papi rosat. Ի կամիկաձե է։ Այսքան Պետրոսյանը ուղեցրեց հիվանդանոց, հա։ Երևան տարա։ Հա, դե միջև գայպոստ ուղեցրեց, էլի։ Բագրատյանի հետ ուղեցրել են գայպոստ, որ հետո հա։ Ճանշինը եկել, հա։ Ճանշինը, ճանշինը։ Էսի գա մաքրուն, էսի վտանգավոր է, այդ հասա վթարի բուն ալնելու։ Բա փախցնի է։ Ana karşak ne kaldı? E dün hiç mi kavur seket matela?
Ce e atunci de prânăț? N-avem de prânăț.
Ne yapardın? Ne yapardın? Ne yapardın?